Թե գինին և թե սերը ժամանակ են պահանջում հասունանալու համար։ Սկզբում մեղմ են, քաղցր, բայց երբեմն հենց դրանց խորությունն է վերածվում դառնության։ Ես երբեք չէի կարծում, որ մեր սերը կզգացվի ինչպես հնացած գինի, կեղծ համով, խաբուսիկ բույրով, որը պոկում է լեզվի ծայրը, բայց հոգու մեջ թողնում խոնավ դատարկություն։ Ես խմում էի քեզ կում առ կում, հավատալով, որ տարիների ընթացքում դու միայն կփափկես, կդառնաս նուրբ ու ջերմացնող, ինչպես գինին, որ տաքացնում է այրունը ձմռան ցրտին։ Բայց դու սկզբից ինձանից թաքցրել էիր քաղցրությունդ, հետո երևաց դառնությունդ, իսկ ամենավերջում թողեցիր դատարկ շիշ, որտեղ մնաց միայն խաբված հույսերի բույրը։ Քո սերը չհասունացավ, այն տպիտ գինի էր, խմելուց հետո միայն գլխապտույտ ու ցավ թողնող։ Դու լցնում էիր իմ բաժակը խոսքերով, որոնք առաջին վայրկյանին թվում էին հարբեցնող ու հաճելի, բայց երբ անցնում էր ժամանակը, դրանք այրում էին ներսս, ինչպես թունավոր խմիչքը, որ խմելու պահին քաղցր է, բայց վերջում հոգին այրում է, առանց ողորմածության։ Ես պահում էի մեր սիրո շիշը, կարծելով, թե տարիները այն ավելի հագեցած կդարձնեն, բայց չնկատեցի, որ խցանը վաղուց բաց է, ու զգացմունքներս, ինչպես գինին օդի հետ հանդիպելիս, համով, խաբեության բույրով, ու ես այլևս չեմ խմում այն։ Միայն նայում եմ ու հասկանում, որ երբ սերը նմանվում է գինուն, դավաճանությունը դառնում է դատարկ շիշ, որի մեջ միայն կորցրած տարիների արձագանքն է մնացել։